Ring B, round one. Սիրելի մարզասերներ, բռնցքամարտի տոնը Հայաստանի բռնցքամարտի ֆեդերացիայի YouTube-յան պաշտոնական ալիքով շարունակվում է։ Հայաստանի բռնցքամարտիկներն էլ շարունակում են իրենց հաղթարշավն աշխարհի առաջնության կիսաեզրափակիչում և այս պահին դուք տեսնում եք Տիգրան Հովսեփյանի փայլուն մենամարտ առաջին ռաունդում մեր մարզիկը պարզապես դետվել է մրցակցին ջարդելու ու այդպես էլ անում է նույնիսկ մրցավարը կարող է հաշիվ բացել։ Մի քանի ուժգին հարվածաշար հասավ նպատակին, տեսեք, եւ ձախով է լավ աշխատում, այս դեպքում մի պահ ձախ ձեռքի հարվածը չհասավ նպատակին, շատ լավ է սկսել մեր մարզիկը ընդ որում, այստեղ ձախ հարվածը հերթական անգամ հասնում է նպատակին, հետաքրքիր է ինչ է նայում ռինգի մրցավարը, որ այստեղ հաշիվ չի բացում, ամեն դեպքում մեր մարզիկի առավելությունը ակնհայտ է, հունգարացի բռնցքամարտիկը պարզապես ոչինչ չի կարողանում անել եւ հայտնվել է Տիգրանի ուժգին հարվածաշարի տակ, հաջորդ ռինգում էլ, առ-ռինգում էլ մենամարտում է մեր Եվրոպայի կրկնակի չեմպիոնը Վաղարշակ Քեյանը, նա նույնպես մեծ առավելություն ունի մրցակցի նկատմամբ, ղազախ բռնցքամարտիկի հետ է մենամարտում, ասեմ, որ միջև այս մեր բռնցքամարտիկներն արդեն 4 եզրափակիչի ուղեգիր նվաճել են, տեսեք, մի պահ աչքը սրկվում է ռինգին, որտեղ Վաղարշակ Քեյանը նոկդաունի է ենթարկում մրցակցին, հաշիվ է բացել մրցավարը, իսկ այստեղ հերթական հարվածն է փորձում Հովսեփյանը հասնել մրցակցին, հախուրն մենամարտ է ավարտված է առաջին ռաունդը, տեսնենք թե ինչպիսի գնահատական կտան մրցավարները, միջև այս 1/8 եզրափակիչում 5-0 հոգուտ Տիգրան Հովսեփյանին, միջև այս 1/8 եզրափակիչում Հովսեփյանը 5-0 հաշվով առավելության էր հասել Խորվաթիայի ներկայացուցիչի նկատմամբ, ապա նույն հաշվով ուժեղ էր գտնվել Զիմբաբվեի ներկայացուցիչ, սիրելի մարզասերներ, ավարտվեց նաև A-ring-ի առաջին ռաունդը, այնտեղ նույնպես մեր բռնցքամարտիկն ուներ հսկայական առավելություն և կրկին 5-0 հաշվով այնտեղ հաղթանակը մերն է առաջին ռաունդում, իսկապես տպավորիչ մրցելուտներ են ունենում, ընդ որում նշեմ, որ այսօր մենք եզրափակիչի մասնակից ունեցանք նաև աղջիկների պայքարում, Հեղինե Պետրոսյանը առաջին իսկ ռաունդում 2 անգամ նոկդաունի ենթարկեց մրցակցին ու մրցավարը մրցակցի առաջին ելնելով ժամանակից շուտ դադարեց մենամարտը, սկսված է 2-րդ ռաունդը, Հովսեփյանը հերթական ձախ հարվածն է հասնում մրցակցին և մրցավարը, ռինգի մրցավարը նոկդաունը արձանագրում հաշիվ բացելով։ Աստիճանաբար հավաքեց Տիգրանը առաջին մենամարտում Խորվաթիայի ներկայացուցիչի հետ 1/8 եզրափակիչում, մի փոքր լարվածություն կար, բայց հետագայում թոթապեց այդ լարվածությունը և այսօր այլ բռնցքամարտ է վարում, շատ լավ է զգում ռինգը, շատ լավ է գործում այսօր մեր բարձելուտներ, այսպիսի մեծ մրցաշարերում նրա համար բրոնզե մեդալն էլ մեծ նվաճում է, վստահ եմ նա դեռ մեծ հաղթանակներ կունենա, իսկ առ-ռինգում հերթական նոկդաունն է գրանցում, այնտեղ էլ Վաղարշակի հարվածներին չի դիմանում ղազախ մրցակիցը և մրցավարը ժամանակին շուտ դադարեցնում է մենամարտը ու մեր մարզիկը Եվրոպայի կրկնակի չեմպիոն Վաղարշակ Քեյանը արդեն իսկ եզրափակիչում է, շնորհավոր ենք նրան և ամբողջ ուշադրությունը կենտրոնացնենք բեռինգի վրա, որտեղ պատանիների Եվրոպայի ևս մեկ չեմպիոն է Տիգրան Հովսեփյանը, ևս մեկ նոկդաուն այստեղ, ընդ որում մարզիկը երերում է մրցավարը, եթե խելացի գտնվի պետք է դադարեցնի մենամարտը, որովհետև այո, այդպես էլ կա, այդպես էլ կա վայլուն հաղթանակ, մի կա մարզահամալիրը թնդում է, սիրելի մարզասերներ, ես կոչ եմ անում բոլորից, հեռուստաէկրաններից, համակարգիչներից,
Այսուհետ կտրվել եւ մեր մարզիկներին ոգեվորել, քաջալերել հենց Միկա մարզը համալիրում տոնը Հայաստանում է բրոնզկամարտի իսկական տոնը մեր երկում։ Եկեք ականատես եղեք այս տոնին։ He's a boxer from the red corner. Vastaim Lasumek. Our ringi. Attention, ring B. Ladies and gentlemen, is the winner of this bout by Reverend Stapkardas in round two. The boxer from the red corner, Tigran Osepian. Այո, շնորհավորում ենք Տիգրան Օսեփյանին, շնորհավորում ենք հայկական մարզաշխարհի բոլոր ներկայացուցիչներին։